Հայաստանի հերթական ապշեցուցիչ վայրերից մեկը՝ Արշակունի արքաների դամբարանը Աղց գյուղում։ Թվում է անհավանական, բայց Երևանից ընդամենը 34 կիլոմետր հեռավորությամբ գտնվում է հայոց Արշակունի արքաների դամբարանը։ Դամբարանը թվագրվում է 4-րդ դարի երկրորդ կեսով։ Ահա և արքայական դամբարանը։ Սրտի թրթիռով եմ մտնում այս կամարից ներս, որտեղ հայոց փառահեղ արքաների ոգին է սավառնում։ Դամբարանի երկու կողմերում նախշազարդ խորշեր են, որոնք սարկոֆագի դեր են կատարել արքայական աճյունների համար։ Ցավոք, ոսկորները չեն պահպանվել, բայց միևնույն է, դարերով դրանք իրենց մեջ ամփոփած սարկոֆագները անասելի հուզում են։ Խորշերը զարդարված են 16 դար հնության հեթանոսական և քրիստոնեական զարդանախշերով։ Աննկարագրելի էներգետիկ դաշտ կա այստեղ, որն ավելի է սրվում, երբ մեր անփառունակ օրերում հայտնվում ենք փառահեղ արքաների միջավայրում։ Ի դեպ, Բուզանդը վկայում է, որ 364 թվականին Շապուհ II արքան գողացել է արքաների ոսկորները։ Հեթանոս պարսիկների պատկերացմամբ այդ թագավորների ոսկորների հետ միասին իրենց աշխարհ կփոխադրվեին նրանց փառքը, բախտն ու քաջությունը։ Սակայն Վասակ Մամիկոնյան սպարապետը Այրարատ նահանգում հաղթելով պարսիկներին խլել է այդ մասունքներն ու թաղել Աղցքում։ Այստեղ կտեսնեք նաև այլ շինությունների հիմքեր, հնագիտական զարմանալի շերտեր։ Նաև 5-րդ դարում կառուցված բազիլիկ եկեղեցի։ Շտապեք Աղցք առնչվելու փառահեղ արքաների քարեղեն լռությանն ու արքայական ոգուն Երևանից ընդամենը 34 կիլոմետր հեռավորությամբ։